Հայտնի ամերիկահայ ռեպեր Սուպեր Սաքոն և մոդել Գոհարը, ով առավել հայտնի է Instagram-յան հարթակում Lola անվանումով, վերջերս հայտնել են, որ նշանադրվել են։ Այս շրջանում զույգը վայելում է իր հանգիստը Լաս Վեգասի հայտնի հյուրանոցներից մեկում։ Նրանք պարբերաբար լուսանկարներ են հրապարակում իրենց հանգստից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։